Սեպտեմբերի 17-ին Երևանի ավականո ընտրություններն են, եւ եթե մենք հետեւում ենք մասնակիցներից շատերի ելույթներին, նրանց թեզերին, հա, որոնք մատուցում են հանրությանը, մամուլի մեկնաբանություններին, սոցցանցերի քննարկումներին, ապա այնպիսի տպավորություն է, որ չեն շոշափում հիմնական խնդիրը, սա ինչ ընտրություններ են։ Այս ընտրությունները տեղի են ունենում 2023 թվականի սեպտեմբերին, այսինքն մեզ համար ճակատագրական ժամանակահատվածում, և Երևանի ընտրությունները կարող են ազդել քաղաքական գործընթացների վրա և քաղաքական իրավիճակ փոխել։ Ես ուզում եմ անդրադառնալ 2021 թվականի ընտրություններին, որը իմ կարծիքով ապագայում պատմության մեջ կմտնի որպես հայ ժողովրդի խայտառակություն բարոյական առումով, որովհետև պատերազմում պարտված իշխանությունը գնալով ընտրության ստացավ 600 000 ավելի ձայն, և խնդիրը արդեն ոչ թե իշխանություններ, այլ խնդիրը հանրություններ, այսինքն հանրությունը հաշտվում է պարտության հետ, և արդեն ոչ թե իշխանությունը, այլ հանրությունն է կապիտուլացիայի ենթարկվում։ Այդ ձևի ընտրություններին մոտեցան նաև միջազգային խաղացողները, նաև մեր թշնամիները, որոնք դրանով ոգևորված սկսեցին մեծացնել իրենց պահանջները, նոր տարածքային ձեռքբերումներ ունեցան մեր հաշվին, նոր զոհեր մենք տվեցինք, և զոհերը մենք տալիս ենք ամեն օր։ Հիմա, եթե սեպտեմբերին 2023 թվականի Հայաստանի հանրությունը շարունակի նման կերպ մտածել և նման կերպ քվեարկել, ապա սա կնշանակի, որ արդեն միջազգային հանրությունը, որոնք ունեն շահեր մեր տարածաշրջանում, կհամարեն, որ հայ ժողովուրդը հաշտվել է իր սուվերենության նվազեցմանը համարյա զրո աստիճանի, և Հայաստանի հանրությունը ըստ էության հրաժարվում է իր պետականությունից։ Ես գույները չեմ խտացնում, իրոք այս ընտրությունները ունեն ճակատագրական նշանակություն, և նաև մեր հարևանները, այդ թվում նաև թշնամիները, հենց նման կերպով են մոտենալու այս ընտրություններին։ Շատերը կոչ են անում, որ եկեք բոյկոտենք այս ընտրությունները, ընդդիմությունը մասնակցելով ընտրություններին լեգիտիմացնում է այս ընտրությունները, և դրա հետևանքով նաև այս իշխանությանը։ Մարդիկ կան, որ ասում են, մեզանից ոչինչ կախված չի, գնանք չգնանք, ոչինչ չի փոխվի։ Ես ուզում եմ ասել, որ այս իշխանությունները, բնականաբար օգտագործելով իրենց ադմինիստրատիվ ռեսուրսը, քիչ քանակի մարդկանց մասնակցելու դեպքում, բնականաբար այդ ռեսուրսի տոկոսային քանակը բարձր կլինի, և մենք չմասնակցելով կամ բոյկոտելով այս ընտրություններին, մենք լեգիտիմացնում ենք, իրոք արդեն լեգիտիմացնում ենք այս իշխանությանը, և այս իշխանության ձեռները բաց ենք թողելու շարունակել կատարել այն ամենը, ինչ որ իրենք կատարում են։ Երկրորդը, շատերը դուր չեն գալի այս կամ այն ցուցակի անձինք, դուրները չեն գալի կամ իրենց պահվածքը, իրենց ելույթները և այլն։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ սա ազգային ժողովի ընտրություններ չեն, այս ընտրությունների միջոցով կառավարություն չի ընտրվում, և իշխանություն չի ձևավորվում, սա ուղղակի քվե է այն ուժերին, որոնք նպատակ են դրել փոխել այս իշխանությունը և փոխել մեր ճակատագիրը և վերականգնել մեր արժանապատվությունը։ Երբ որ լինեն ազգային ժողովի, իմ կարծիքով, իմ համոզմամբ արտահերտ ընտրություններ, այդ դեպքում այո, ես ինքս կոչ կանեմ, որ դուք ցուցակների նկատմամբ, որոնց ցանկանալու եք ընտրել, լինել չափազանց բծախնդիր, հիմա դրա ժամանակը չի։ Խնդիրը ոչ միայն քաղաքական է, այլ նաև բարոյական է, սա արժանապատվության վերականգնելու ընտրություններ են, իսկ արժանապատվությունը ժողովրդի դա համար մեկ քաղաքական նշանակություն ունեցող երևույթն է։